Всем привет, я тот самый блогер из США, который... ԱՄՆ-ում բնակվող հայ բլոգեր Էդվարդ Պողոսյանը պատմել է, թե ինչպես է Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին սպանվել իր հայրը՝ Մայր Պողոսյանը։ Նրա խոսքով, հոր մահվան պաշտոնական վարկածը չի համապատասխանում իրականությանը։ Էդուարդ Պողոսյանի խոսքով, տարիներ շարունակ իր հորը հայկական հասարակությանը ներկայացրել են որպես պատերազմի ընթացքում զոհված անձ, մինչդեռ իրականում նրա մահվան հանգամանքները բոլորովին այլ են եղել։ Տեսանյութում բլոգերը ներկայացնում է տարբեր փաստաթղթեր եւ պնդում, որ այս գործի վերաբերյալ մի շարք փաստեր կեղծվել են։ Նա նաեւ հայտարարում է, որ այդ գործընթացներում ներգրավված են եղել երկրի այն ժամանակվա ղեկավարության ներկայացուցիչներ։ Պողոսյանի խոսքով, նախկին իշխանությունների կառավարման տարիներին տեղի են ունեցել հարյուրավոր, իսկ հնարավոր է հազարավոր նման դեպքեր, որոնցից շատերը մինչ օրս ամբողջական քննության չեն ենթարկվել։ Սպասվող քաղաքական գործընթացների ֆոնին նա կոչ է արել հայկական հասարակությանը թույլ չտալ նախկին ղեկավարների վերադարձը իշխանություն։ Նա նաև ակնարկել է, որ աջակցում է Հայաստանի ներկայիս իշխանությունների կողմից իրականացվող քննություններին եւ փաստացի աջակցություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին։